Շիրակի Մայիսյան համայնքի բնակիչը թաղամասում եզակիներից է, որ անասուն է պահում ավանդական չեչիլ պանիր, պատրաստում հեշտ գործ չէ, ասում է, նրբություններ կան, որ քչերը գիտեն, ինքը ծնողներից է սովորել։ Եթե կաթը շատ թթվեցրեցիր, չեչիլ պանիր չստացվի։ Բերում ես 37 աստիճանի տակ, զդում ես մեքենայով, կաթի սեբերատով զդում ես, որ տնես կրակի վրա, մարմանդ կրակի վրա տակ ծնես, մայեն քծես, դեղ ջուրը, պես էլ ասեմ, դեղ ջուրը քծես, որ կատը կդրի, կա չեչիլ պանիրը, բերես հասցնես այն աստիճանի, որ հասցնես մինչև քծես փեդի վրա, որ ինքը դառնա իսկական չեչիլ պանիր։ Որ ավանդական հայկական պանրի պատրաստումը սերնդից սերունդ անցնի, Շիրակի Անի համայնքը դիմել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարինքից մասնագիտական խորհրդին։ Չեչիլ պանիրը գրանցվել է Հայաստանի ոչ նյութական մշակութային ժառանգության պետական ցանկում։ Ալաշկերտ, Բագրևանդ, Բասեն, Կարս, այս տարածաշրջանը արևմտյան Հայաստանի, որը այդ չեչիլի մշակույթը ունի, ինքը եկել է հիմնականում Շիրակ, հա, և դրա համար ինքը Շիրակում առավել վառ դրսևորություն ունի։ Մշակութային ժառանգության պահպանությունը Հայաստանում պետական քաղաքականության հիմնական ուղղություններից է համարվում։ Չեչիլ պանրից բացի այս տարի կառավարության որոշմամբ ևս 5 արժեքներով համալրվել է կենսունակ ոչ նյութական մշակութային ժառանգության արժեքների ցուցակը։ Տավուշի մարզից 2 արժեքներ, մեկը վերաբերում է վայրի բույսերի հավաքչությանը, մյուսը կենդանիների սար տանելու ավանդույթին, Քյավառի փախլավան գրանցվեց, Սյունիքից գրանցվեց ճղթթուն, և նաև ասեղնագործությունը, այո, գրանցվեց, հայկական ասեղնագործությունը արդեն գրանցված էր, սակայն անհապաղ պաշտպանության ցանկերում, սակայն իր կենսունակության պայմանավորված անհապաղ պաշտպանության ցանկից տեղափոխվեց կենսունակ արժեքների ցանկ։ Հայաստանում այս պահին 45 կենսունակ և 20 անհապաղ պաշտպանության ոչ նյութական մշակութային ժառանգության արժեքներ կան, իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ում Հայաստանը ոչ նյութական մշակութային ժառանգության 7 արժեք ունի գրանցած։ Հայաստանից գրանցված վերջին հայտը հարևան Իրանի հետ 2020-ին ներկայացված Սուրբ Թադեոս Առաքյալի վանքի ուխտագնացությունն է։ Հայկ Նավասարդյան, Դավիթ Մաչկալյան, Քրիստինա Մկրտչյան և Մարտին Գևորքյան, լուրեր։